Գրին, հոկտեմբերի 25-ից, կասկածելի երեկոն, վերադառնում է եթեր. Այս տաղավարում կասկածելի դեպքերի պակաս երբեք չի լինի։ Դե ինչ փուլ առաջին, իսկ հյուրերին չես ուզում ծավալտացնել հարգելի կացնո։ Իրանը որսորդ միության անդամ է։ Ինչ խոսում։ Հա մի քանի զենք։ Լուրջ ասում։ Իսկ Գարիկը։ Մի քանի զենք։ Ռեհան։ Ես անկեղծ եսել եմ Գարիկի կողմից այդ առումը։ Մարուկ մի ուծալ անդամ է Գարիկը։ Պատմություններ, որոնք կարող են լինել ինչպես ճիշտ, այնպես էլ սուտ։ Ես երկար ժամանակ անպատիժ գողացել եմ տկլոր աղջիկների նկարներ։ Նա իմ կյանքի ամենածանր պահին օգնեց վերադառնալ պար և թողնել ալկոհոլ։ Եվ այսպես, Գարիկ Պապոյանի և Ռոբերտ Մարտիրոսյանի ամենասիրված հեռուստաֆորմատը մեր եթերում է։ Դպրոցում անցել եմ իսպաներեն, ֆրանսերեն, ընդունվեցի ինստիտուտ, պարզվեց պետք է անցնենք գերմաներեն։ Դեցես ոչ մի լեզու չսովորեցի։ Ու միակ մարդ ես, որ երեք լեզու չգիտես։ Կասկածելի երեկո, հոկտեմբերի 25-ից, 20-50-ին, Armenia TV եթերում։ Ստորագրենք նաև, որ ամրագրենք, որ այս հաղորդումը անպայման լինելու է, որ հետ ընթացել չլինի։ Հաղորդումը կվարեն Գարիկը և այստեղ են։ Ստորագրելը չարեցի։